Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 108։ Բաժություն 648։ Եռանիշ թվերի գումարումը կարգային անցումով։ Տես, թե ինչպես է այգը կատարել գումարումը եւ դու նույնպես կատարիր այդ եղանակով։ Եթե միավորների գումարը 1 տասնյակ է կամ ավելի, ապա տասնյակը փոխանցվում է տասնյակների ցարքին։ Օրինակ, 6-ին գումարել է 7, ստացել 13։ 3-ը գրել է, 1-ը տեղափոխել տասնյակների շարք։ 5-ին գումարել է 2, ստացել 7, ապա այդ 1-ն էլ գումարել է 7-ին եւ ստացել 8։ Եվ վերջում գումարել է հարյուրավորները։ Ẅարժությունը կկատարենք ինքնուրույն։ Ẅարժություն 649։ Գտիր արտահայտության արժեքը։ Այս Ẅարժությունը նույնպես կատարելու եք ինքնուրույն։ Նախ կատարելու եք փակագծերի ներսում եղած գործողությունները, հետո բաժանման եւ բազմապատկման գործողությունները, Եվ վերջում գումարման եւ հանման գործողությունները։ Վարժություն 650։ Աստղանիշը փոխարինիր այնպես, թවն նշանով, որ ստանաս ճշմարիտ անհավասարություն։ 747-ը մեծ է 746-ից։ 518-ը փոքր է 526-ից։ 733-ը մեծ է 622-ից։ 676-ը մեծ է 587-ից։ 341-ը փոքր է 347-ից։ 615-ը մեծ է 605-ից։ Բարժություն 651 արտահայտիր սանտիմետրերով։ Եկեք հիշենք կանոնները։ 1 մետրը հավասար է 100 սանտիմետր, 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետր։ 5 մետր 3 դեցիմետր 4 սանտիմետրը հավասար է 5 * 100 + 3 * 10 + 4 սանտիմետր։ Պատասխանները հաշվելու եք ինքնուրույն։ 2 մ 3 դց 4 սանտիմետրը հավասար է 2 * 100 + 3 * 10 + 4։ 2 դց 4 սանտիմետրը հավասար է 2 * 10 + 4։ 4 մետր 5 դեցիմետրը հավասար է 4 * 10 + 5։ 4 մետր 4 սանտիմետրը հավասար է 4 * 10 + 4։ 7 դեցիմետրը հավասար է 7 * 10։ Բ՝ տարբերակում։ 1 մետր 5 դեցիմետր 3 սանտիմետրը հավասար է 1 * 100 + 5 * 10 + 3 սանտիմետր։ 5 մետր 5 դեցիմետր 2 սանտիմետրը հավասար է 3 * 100 + 5 * 10 + 2 4 դեցիմետր 2 սանտիմետրը հավասար է 4 * 10 + 2 4 մետր 8 դեցիմետրը հավասար է 4 * 100 + 8 * 10 5 մետր 1 սանտիմետրը հավասար է 5 * 100 + 1 7 մետրը հավասար է 7 անգամ 100։ Բաժություն 652։ Քանի ուղիղ է տารել այգը A կետով։ Դու կարող ես 1 կետով տանել ավելի շատ ուղիղներ։ Փորձիր։ A գ 1 կետով տարել է 4 ուղիղ։ 1 կետով կարելի է տանել անհամար ուղիղներ։ Բաժություն 653։ Օկտավելով գնացուցակից պատասխանիր հարցերին։ Անին գնել է 1 հաշվիչ եւ 1 գնդակ հաշվիչի արժեքը 500 դրամ է, գնդակինը 400։ Կկատարենք գումարման գործողություն։ 500-ին գումարած 400 հավասար է 900։ Այգը գնել է մեկ մեքենա եւ մեկ գնդակ։ Մեքենան արժե 300 դրամ, գնդակը 400։ Դարձյալ կկատարենք գումարման գործողություն։ 300-ին գումարած 400 կստանանք 700։ Ապա կկատարենք համեմատություն։ 900-ը մեծ է 700-ից նշանակում է անին ավելի շատ է վճարել բ տարբերակում աննան գնել է մեկ մեքենա եւ մեկ գնդակ արան գնել է երկու գնդակ ով է ավելի քիչ վճարել հաշվենք աննայի վճարումները մեկ մեքենան արժե 300 դրամ մեկ գնդակը 400 դրամ 300 + 400 = 700 աննան վճարել է 700 դրամ իսկ արան գնել է երկու գնդակ Գնդակն արժե 400 դրամ։ 400 անգամ 2 հավասար է 800։ Եկեք համեմատենք։ 700-ը փոքր է 800-ից։ Հետևաբար Աննան ավելի քիչ է վճարել։ Սոնան ունի 1000 դրամ։ Կարող է արդյոք նա գնել 2 ինքնաթիռ եւ 1 հաշվիչ։ Մեկ ինքնաթիռն արժե 200 դրամ։ 2 ինքնաթիռը կարժենա 200 անգամ 2, այսինքն 400 դրամ։ 400-ին կգումարենք 1 հաշվիչի արժեքը 500 գրամ եւ կստանանք 900 գրամ։ 1000-ը 900-ից մեծ է։ Հետեւաբար սոնան կարող է գնել 2 ինքնաթիր եւ 1 հաշվիչ։ Վażություն 654։ Հաշվիչ ճանապարհներից յուրաքանչյուրի երկարությունը եւ համեմատ իր միمیانց հետ։ Եկեք հաշվենք։ Մանուշակագույն ճանապարհը 2 մասի է բաժանված։ Մի մասը 130 մետր է, մինուսը 104։ Կկատարենք գումարման գործողություն։ 132-ին գումարած 104։ Կստանանք 236։ Կանաչ ճանապարհը մեզ մոտ դարձյալ երկու մասից է բաղկացած։ 112 մետր եւ 114 մետր։ Դարձյալ կատարում ենք գումարման գործողություն։ 112-ին գումարած 114։ Ստանում ենք 226։ Իսկ հիմա եկեք համեմատենք 226-ը մեծ է 180-ից կարմիր ճանապարից։ Նշանակում է կանաչ ճանապարը կարմիրից մեծ է։ Կարմիր ճանապարը 180-ը փոքր է 236-ից։ Նշանակում է կարմիր ճանապարը փոքր է մանուշակագույնից։ Իսկ հիմա համեմատենք մանուշակագույն եւ կանաչ ճանապարները։ Կանաչ ճանապարը ստացել է ինքը 226, իսկ մանուշակագույն ճանապարը 236։ 226-ը փոքր է 236-ից։ Նշանակում է, մանուշակագույն ճանապարը ամենամեծն է։